Ինչպես արագ դառնալ motion design-ի հանճար։ Կներես, բայց նման կախարդական հնարք գոյություն չունի։ Բոլորին թվում է, թե motion designer դառնալու համար պետք է տաղանդ ունենալ, բայց չէ, պարզապես պետք է շատ, շատ, շատ անել։ Ինչ ես կարծում, Այվազովսկին իր կյանքի ընթացքում քանի կտավ է նկարել։ 300, 500, միգուցե 1000։ 6000 անգամ մարդը ծով է նկարել։ Ուղղակի խելագարություն։ Եթե այդ կտավների քանակը բաժանենք Այվազովսկու կյանքի տարիների վրա, մոտավորապես կստանանք 3 կտավ շաբաթական։ 6000 կտավ։ Կարող նկարել մեկը, ով շատ է սիրում իր աշխատանքը, իր աշխարհը։ Եվ դու, օ, motion design-ի հանճար։ Քեզ թվում է, թե արհեստական բանականությունով ստեղծված 15 վայրկյանոց հոլովակով դու հանճար ես, շտապեմ տխրեցնել քեզ։ Դրանով դու հեռու չես գնա։ Նախ կկրկնվես, հետո շատ շուտ կհոգնես։ Արի, ես քեզ ցույց կտամ կառուցվածքը ինչպես նկարես քո ծովը։ Համ էլ փեշակ ա, մի օր պետք կգա։